Բարև, բոլորին եւ բարի գալուստ հարցերի հետեւողներ, շարունակում ենք խաղալ Far Cry 3-ը, շարունակում ենք կատարել խաղային առաջադրանքները ու այսօր մեզ սպասում է բավական երկար, բավական հետաքրքիր խաղային անցում, մեր արկածները այս մասով ուրեմն ավարտելու ենք, ու մեզ մնացել է այս պայմանությամբ 4 առաջադրանք, որից առաջինը, որ նոր հիմա կատարել ենք, մի փոքր ավելի երկար է, իրապարտությամբ ավելի բարդ է, ու մնացածը, այսպես ասած, արդեն ինչ-որ սյուժետային ավելի շատ դրվագներ ենք տեսնելու, քան թե բուն առաջադրանք ենք կատարելու։ Ուրեմն այսօր կփորձենք միանգամից ավարտել Far Cry 3-ը, ու տեսնենք ինչ կանով կստացվի դա մեր մոտ։ Այս բանին, որ մենք շտապ ենք կղզում արկա քաղաքը, Գարադոկ, հենց այդ ձևելին կկոչվի իրականում, որտեղ ենք հանդիպելու ենք Խոյտի հետ, հակահերոս Խոյտի հետ, ու իր հետ խաղալու ենք պոկեր, որովհետև 1-2 մաս առաջ ինքը մեզ հրավիրեց պոկերի սեղանի շուրջ քննարկել հետագա սպեսսած իրադարձությունները։ Ու շտաբեմ ասեմ, որ իրականում ինքը տեղյակ է, թե մենք ով ենք, մի փոքր սպես սպոյլեր, ինքը քաջատեղյակ է մեր ամբողջ քայլերից ինչ կատարել ենք, ուղղակի ինքը այսքան ժամանակ մեզ փորձել է մանիպուլյացիա ենթարկել։ Գնացինք մեր խոսքով ժողովուրդ, ու Սեմը մեզ ստեղ սպասեր պաստորեն, մենք հագարակ դարպասների մոտից մտանք, այս խաղը մեզ պարտադրեց, որպեսի ստեղ կանք Սեմի հետ։ Մինչ այլոց հա Սեմի հետ ենք գնալու, Խոյտին հանդիպելու։ Готов к делу. Или нужно подождать? Ведь когда мы начнем, пути назад не будет. Эспай сказал, Ираганом Жоговушчан хага связать с этого момента доступ к острову и другим заданиям будет запрещен. А если на Эспай нарка мы нацат по вандакутюна воре вормен хага шиджанак не вумен карте зивера арка это амена мезе айлевес анасана ликтарна воро ведет это к амбокш корцен таца амбокш хага ина ансоме ансоме венк миан камит. Это схвачарове мен корошелен кор вумен эс ерек чор сара чатеранк нере калтаренк մեկ մասի շրջանակներում, որովհետև հակառակ դեպքում սահրանիցի հնարավորություն չենք ունենալու, որպեսզի այս հատվածից սկսենք։ Կենտրոնանանք քաղաքի վրա ժողովուրդ, որովհետև ամենահետաքրքիր հատվածներից մեկն է։ Խոյտը մեզ ընդունեց բավական պոկերի սեղանի շուրջ։ Могу я вам что-нибудь предложить? Хотите поесть? Орешков? Нет. Պոկեր զաբավնի խաղ է, բայց իրականում ես խաղալ չեմ սիրել պոկեր, անկեղծ ասած չեմ էլ փորձել խաղալ, ուստի մենք իրականում պոկեր խաղալու ենք։ Главное заставить игрока играть до разорения. Райс. Մենք ստեղ պոկեր ենք խաղալու, այնքան որ ինչ որ որոշակի գործողություններ պետք է կատարեմ։ Կոլ, իբրտե պատասխանեցինք, իբրտե խաղադրույք կատարեցինք, ու մեզ իրականում ստեղ Սեմը ազդանշան է տալու, որպեսզի մենք գործի անցնենք ու սպանենք Խոյտին, բայց իրականում այդ տեղի չունենա։ Չասեմ, թե Far Cry 3-ում ինչ որ էպիկ, ասես ասած, դաժան տեսարաններ ունենու, բայց ժողովուրդան, եթե երեխաների հետ եք նայում տվյալ հատվածը, քիչ հետո հավատացա ձևը, որ որոշակի, ասես ասած, դաժան տեսարան լինելու են, այսօր նկատի ունեցեք։ Իհարկե 2012 թվականին խաղում Far Cry-ը շատ իրական տեսքով չի պատկերել այս ամենը, բայց ամեն դեպքում զնիսկ ասել, որովհետև այդ ամենը ես զգուշացնում եմ։ Բերեք ավելացնենք, փորձանելու բան չունենք։ Բավշտե ին խաղա քարտերներս ինչ է։ Այս քարտերս չի ել նայ։ Վալետը ուտոս օբու։
Սեմը ինչ այլոց շատ լավ կերբար էր ու ափսոս իրան սպանեցին իրականում։ Մինչև անգամ Սեմը հանգարծագի չհասցրեց, մինչև անգամ հանգարծագի իրար, որովհետև Սեմի համար անգամ անսպասելի էր։ Սեմը ԿՀՎ-ի գործակալ էր։ ՑՌՈՒ-ի։ Այո։ Մենք իրան հիմար տեղ էինք տալի իրականում, բայց ինքը խելացի անձնավորություն էր, խոյտը։ Ջոկով անձնավորություն էր։ Я видел, как ты встретился с Райли. Я чуть не расплакался. А меня нелегко разжалобить. Признаюсь, я тебя недооценил. Ты пытал собственного брата и уничтожил половину моей компании. Поставьте. Шарна делаем хавали. Ингу ут. Но пусть фишки лягут, как им положено. Я тебя прощаю. Итак. Я по ноги кесим был, чем часто релинг пойти. И просто мезик не рели. Все кинет, да, са. А мы боку не кинем. А мы дергаем за нитки. Мешкина кес по ноги. Работает вся система. В жопу систему. Ставить. Чёрс. Знаешь что, Джейс? Я сделаю тебе поблажку, как человеку семейному. По пальцу за проигрыш. Ара, че пути е тронел у мези? Думаю, я начну с безымянного. Че, плюс мода. Ушага на цыганг. Ушага на цыганг у Менкираган стех карвелу энг хойти хэт. Մենք բոլոր հակահերոսներին փաստորեն սպանում ենք դանակով, մեր գլխավոր հակահերոսների հետ կրվում միշտ եղել է դանակներով։ Не волнуйся, я продал его одному типу из Йемена. Он любит молодых. Մի փոքր մեր աղբորը, կրտսեր աղբորը վաճառել է։ Պոստել ենք, արվա չթողանք մեր մարոնի վրա։ Ով, զորգեց։ Ախանք։ Դրա որ հարվա չենք ընդունել, մեզի կցել է այդ սյուժեում նախատեսված էր։ Հայտնել է լավ կրվող, ու սպանեցինք։ Դաժանովար սպանեցինք։ Այդ տաբելուն չէ ասցրեցինք հետաքրքիրել, ինչ պետ եղներ երկու տանակ, մեր անգամից խոցեցինք մարմնի մեջ։ Նու ես իրադարությունը ինչ մենք տեսնենք, երևի թե մեր մատը կտրելուց հետո սպեսաց ինչ-որ պեշնի կատղած բանի մեջ ենք մենք ընգել երևույթի մեջ ու տեսեք շուրջ բոլոր ովքա չկա սաղեն մենք սպանել ենք, ինչև անգամ թիգնապաններին խոյտի։ Նու ես առաջը դրանքը ավարտված է, մենք խաղի գլխավոր հակահերոսին խոյտին սպանեցինք, մի մեր գերխնդիրն է, որովհետև փորձենք ազատել նաև
Որպեսի կրսուս դուրս հանել, ու մենք փորձելու ենք այդ իհարկե կանխել։ Վազենք ես ավտոն նստանք մի անգամից։ Ու բանք ստեղից։ Մի անգամից բուժվանք։ Հագարագորդների վերա չենք էլ կենտրոնանա, որովհետև իրանք գետերիս չեն սխալի։ Անվեշ չն։ Ավտոն վերացավ արդեն։ Ավտոնից չենք տրակով հասցրինք։ Սաղ կղզով մեկ մեզի շրջով պատել են, կամուջները բարձրացել են, բայց թե կհաստան ենք թարնենք բստահեմ, ու վերջ երևի տեստեք, չնայած մի ավտում կարով է հետապնդե մեզի, լիզան է զանգել։ Լիզան մեր ընգեր ուհին էր, ով զանգեց ու մեզի հայտնեց, թե իրանց մոտ ինչ-որ խնդիրներ կա, հորդորեց մեզի, որպեսի հնարավորինը շատ շուտ հասնենք մենք իրանց մոտ։ Մեզ պետք է ստեղ իշնենք իրականը։ Սովենք ստեղ։ Սաղ այրոդրոմը լեցված է։ Ուստենք իշնի տեսնուք ինչ կրանք ենենք։ Նոխել է, ես թակստոցը մտնինք։ Կոնքրետը ճնշել եմ մեզ ժողորդ, ստեղ չենք մերնի, ստեղ չենք մերնի։ Վերտայլուտ են գավ չէ երելի թե։ Ողբերել չեք մերը դուք։ Հելին մոտակայքում կերի կպայն։ Հաղ եշտ չկերն ացանք երտանք։ Երիպ չենք կրան մրն գյանի։ Սե ինչ-որ ճանապարհ կա։ Ամեն տեղում երևի տես հագարագորդներին փորձենք լրացնենք ստեղից։ Աղբեր ինչը հնգալ ներքև։ Այլ ավես է իստորից։ Որձնք հնարավորունը սանունեկա դրեմ մոտենալ։ Սնք տրանք։ Չորս կողմից հարձակվել են է։
Иголки стехло. Наукин. Стехло. Урительный, ах, переувесельный. Ралли должен быть в одном из этих зданий. Ну, ралли на деле, ураган. Интересно, я его фиксилен картен. Вот он, дехас, ну, павакан парте. Ну, пойдите, техничек примерно, ну, где ты, где так чтишь. Ралли должен быть в одном из этих зданий. Будем отчиде огнем, отчиде добрый. Вероятно, нет. С этим голова пылели из тех. Спаним еш таганунком. Гронечка ахер хакнелес. Че мерилес? Полка ворастых, че мерили веш чапес? Ну веш ралли. Ивите стефки, гидек. Все, еще пес, хазив, хасанкин, чок контрольный точкин. Получилось. Слава богу. Я думал, что ты не придешь. Нужно бежать отсюда. За мной. Ну, Райлин, Айсингтон, Хелевор, Чейн, Хасцере. Ты его обхохаем к взуд, спать с Агарагов, не ремейс, стегер, ангиш, чем тонеру. Хатка, пес, с огнем, мерчик, не ремейс. Ամենա վետանկավոր տիպերն են, ուլի մի ոտչիկից վետանկավոր է, սա ակնի մի ոտչիկը ուշ մեղնով ու շատ մեծ վենաս հասնուղ Թելի առայլի ու ես, արի, նստան տես ու վատիրը Վերտալյոտ ոդիշ? Նետ! Ու տիբե ժի ես պրավա! Դա նո նո սամալյոտ! Значит ու չի սիչաս! Շտո ակո Ռայլի առակաց էր հայտնի երաժշտության ուղեկտության պես առաջ է դրանքը կատարելու են Ռայլի թրի Հաղ հաղ պեր ասենք խոսկի խոյտին արդեն սպանել ենք էլ դու կնչի կկարվիք մեզ ետ էլի Այհա կկարվին որով հետև խոյտի անձնական բանագն էր Այսինքն կնշանագ է էլ իրանք աշխատավարձ չեն ստանալու Հաղթական սպես մետնոլորդի մեջ ենք էլի մոտավորապես
Նավոգին շկաչկա ինչ սպարազինություն կա, սա ուղված է մեր վերա։ Բանեն է երկու հոգու վերա է ուղված է։ Երբ պեկ է իստ կարաստ է գաներ։ Արժանի վերջճաբան է, իմ ճելըց ստեղծ է Ubisoft-ը ես խաղով։ Վերտելյոտ, վերտելյոտի կյանքերը մեր պրոպերում կնացել է, բայց այդ մեզը չի խանգար է։ Այսինքն ոչ միայն թերնելու ենք, այդել ամբողջ այարոդրոնը ոչ ինչացնելու ենք էլ։ Ով, ով էր զաղակեց տեղից, չսեք թե աղբր կրա հարված է ու առջը տերանքը տանտանք։ Աղբր ու՞ն է իսկ կրակետ դուք։ Եվ երեն էր, սենք ռայլի ջան պտի անպայման այարոդրոմի վերայով թրնիչ։ Սենք կրիտիկական իրավիճակ է կրայի հետ գործ, ընդացը չեն է կարհասրակ։ Սենք կաշիներս թրգենք ընտամենը։ Դա անդախ կկշել։ Կստերևիտին հմի ուղերորդվելու ենք դեպի մեր ընգերներին գտնելու, որովհետև մեր ընգերներից ինչ որ իմացանք լիզան մեր ընգերումի զանգեց ու իրանց մոտ ինչ որ խնդիր կար, այդ կնշանակե որ դոկտր Էյան խնդի վրա եվս հարցակում է դե� Եվ չի է մի, այն, ոչ չպես։ Արտայլոտի կյանքերը շատ քիչ եմ մնացել իմ ջայլոց, ուսով եմ ստեղ առաջը դրանքը պրավալ չենք տա։ Ես չապես։ Չես է թե պրովեսիոնալ է առայլին, բայց ամեն թելքում պարգեց մեզի։ Վերտալյոտի կյանքերին նայք վերևը։ Վերես չես առաջը դրանքն էլ ավարդեցինք, բայց մենք էլ է որ շարունակում ենք խաղալ Far Cry-ը ժողովրդյան, որովհետև ինչ եմ նշեցին, մենք այսօր ավարդին ենք հասցնելու։ Իսկ իմ տեղափոխենք արդեն դոկտոր Էյն Խրտի ամրոցը, առանձնատունը, որտեղ մեր ընկերներն էին, փորձենք հասկանանք ստեղ ինչ իրավիճակ է։ Ինչ կտեսնենք իրա տունը այրել են, մեր ընկերները երևի թե գեր են, բայց հարց ով է արդյոք հարցակվել, կիմանանք քիչ հետո։ Ու խաղի ամենա անվտանգ տարածքն էր, որ նոր հայտնվավ հակառակորդի ճիրանների տակ։ Мог остановить лесных воинов. Прости, они забрали твоих друзей в храм. Доктор Эйнхард нель магацар жоговурт ираганом инка баари мартер. У инка мези հողոգնեց ես խաղի շրջանակներում։ Ես խաղի շրջանակներում իմ ջայլոց մեզի ամենաշատ օգնած անձնավորությունները հենց դոկտորներ, որնով քիչ առաջ մնացավ ու Սեմը էր։ Մնացածը սպեսած իրանց շահերի ձելնելով էին որոշակի իբր թե օգնություն ցուցաբերել, այդ թվում նաև
Դուեյն, հա, Դուեյն երիտե։ Ինչ տեղ ունեցավ ժողովուրդ, դոկտորը հայտնեց, որ հարձակվել էին մեր վրա լեսնիխ ոյին, այսինքն անտառային մարտիկները, իսկ անտառային մարտիկները, դա գիտենք, որ խոսքը կգնա ռակյատների մասին, հենց հեղաբնակների, ովքեր որ այստեղ զում ուրեմն բնիկները կհանդիսանան։ Այսինքն մեր ընկերների ու դոկտորի վրա հարձակվել է ոչ թե ծովահենները վասի խմբավորումը, ու ոչ թե խոյթի խմբավորումը պանագայինները, այլ հենց այդ ռակյատները, որոնց որ մենք այսքան ժամանակ օգնում ենք։ Իսկ ինչի կիմանան քիչ հետո։ Տրուդնի վիբր, սա խաղի ամենավերջին առաջադրանքն է արդեն ժողովուրդ։ Far Cry 3-ում ուրեմն խաղը մեզ առաջարկ է երկու վերջապան, որը կախված է բնականաբար խաղացողի տվյալ պարագայում իմ և մեր ընտրությունից։ Առաջադրանքը հենց այդպես է կոչվի, բարդ ընտրություն։ Ցիտրայ տաճարում ենք մենք այս պահին, մեր ընկերներին առևանգել են փաստորեն ցիտրայ հորդորով, որովհետև ռակյատները ցիտրայի գլխավորությամբ կհավատան, որ այս կգզին կպատկանի ռակյատներին, ու իրանք ունեն իրանց հատուկ սվեսած ծիսակատարությունը, ու այդ ծիսակատարության գլխավոր անձինք մենք ենք ու մեր ընկերները։ Ու ցիտրան ինչ որ փոշի փչեց մեր թեմքին, որովհետև մենք սվեսած սխալ ընտրություն կատարենք, այս իմ է փոքրում թմրանյութի մեջ գցեց, էլի тебе становиться тем, кем ты был. Сейчас ты совершенен. Это моя вина. Я дала тебе уйти с этой ноши. Путь освободил тебя, но очищение не завершилось. Не понимаю. Я люблю тебя, Джейс, но ты не даешь мне отдать всю любовь. Я знаю, как это тяжело. Мне больно смотреть, как ты страдаешь. Цитра. Քսե դու կատարյալ ես, ես քեզ սիրում եմ ու դու մեզ պետք ես, մեզ ասելով նկատի ունի ամբողջ ռակյատներին. Ես քեզ սիրում եմ այնպես, ինչպեսին դու կաս, բայց իրականում ստեղ երբ որ ինքը քսե ժողովուրդ ես սիրում եմ քեզ, ինքը նկատի ունի լրիվ ուրիշ բան, ես քիչ հետո կբացատրեմ։ Մեզ կապել էր, բայց ոչ հետ կամ ծիկ։ Որսենք էր տալ ցիտրայի ետևից։ Ես են տաշուններ, որով մենք մի քանի սպանություն կատարել էինք գլխավոր հակահերոսներին էր թվում։ Չինական տաշուններ, ու մենք ես տաշունը ակին երկար եկել։ Այս ամենը իրականում Ջեյսոնի երևակայության մեջ է, բայց որոշ բաներ նաև իրական է։ Ուստեղ կարևոր է իմ կարծիքով ժողովուրդ վերհիշել են առասպելը, որի համաձայն իբր թե Ռուկայլենդը սկսել էր զարգանալ, գոյություն ունենալ, նույնեն լեգենդը, որի համաձայն զորուն չվախեցակ, նույնեն լեգենդը, որի համաձայն այս կղզին իբր թե առաջացել է այն հրեշի սպանությունից հետո, որին որ գլխատել էր լեգենդար մարդիկը ինչ որ թագավորությունից, ու լեգենդի համաձայն, ու որպեսի կղզին շարունակե իր գործունեությունը, իր պարգավաճումը, մենք այլընտրանքային, սպեսած այդ մարտիկի այլընտրանքային, լեգենդար մարտիկի այլընտրանքային կերպարն ենք, ու հետևաբար այս ամբողջ ծիսակատարությունը հենց ուղղված է կղզու
Հետագա զարգացման ու բարգավաճմանը։ Դաշույնը վերցնենք։ Ու կատարենք խաղի ամենաբարդ ընտրությունը։ Եվ այսպես ժողովուրդ մենք կամ ստեղ սպանելու ենք մեր ընկերուհուն ու առհասարակ դավաճանելու ենք մեր ընկերներին, կամ փրկելու ենք նրան ու դավաճանելու ենք շագերտավոր ասած Սիտրային, այսօր հետևաբար այս ընտրությունն է, բերեք ժամանակ չկորցնենք, ես միանշանակ իմ ընկերների կողքին եմ լինելու, սպասի դրուզի։ Բաստացի ծիսակադարությունը ավարտված կլիներ, եթե մենք սպանենք մեր ընկերներին։ Ունենք հեշտով ազատում ենք մեր ընկերներին։ Բռնությունն ավարտված է, հերիկը առնթապենք։ Չեսմ նայր ինձ, եգիր իմ կողքին, և որովհետև նրանք կեզ պետք չեն, քո ուժը քո մեջ է, Չեսմ ես սիրում եմ կեզ, ուստե իրականում Սիտրան պահեց մեզի, ու դանակի տակ հայտնված հենց Սիտրան, այսինքն ասպես ասած Սիտրան փորձեց նաև մեզ փրկել, որովհետև մենք իր համար ծիսակատարության գլխավոր գործող թեմն ենք։ Չփրկեց ինքը մեզ իրականում այն պատճառով, որ ինքը մեզ կսիրեր, այլ զուտ են բանի համար, որ ինքը մինչև վերջ հույս ուներ, որովհետև մենք դառնանք ծիսակատարության կատարողը։ Խաղն ավարտված է, ժողովուրդ այսքանով վերջացնում ենք, գրեք անպայման մեկնաբանություններ, գրեք ինչպիսին էր առհասարակ այս խաղը ձեր վրա, ինչ տպավորություն է թողել Far Cry-ը, ճիշտ է խաղը լավականին է 2012-ին թողարկված, բայց ամեն դեպքում ինքը մինչև անգամ 2023 թվականին հավատացեք շատ հետաքրքիր ձևով խաղացվում է։ Ու գրեք նաև, թե ինչքանով էր հաջելի իմ կողմից խաղի անցումը։ Ու չմոռանաք իհարկե բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ։ Այսքանը, իսկ երկրորդ խաղի վերջաբանը, ամեն դեպքում, եթե մենք սպանենք նաև մեր ընկերներին, մենք ևս սպանվելու ենք ժողովուրդ, որովհետև Սիտրան մեզ կսպաներ, քանի որ ինչ նշեցի, մենք ծիսակատարության գլխավոր դեմքն ենք հանդիսանալու, իսկ ծիսակատարության մեջ մտնում էր, որ մենք պարզապես մահանալու ենք, քանի որ ռակյատների պաշտամունքի համաձայն իբր թե այդ ծիսակադարությունը պես նա պետք է ավարտվեր, այսպես ասած ինչ որ հնություն հնից եկած մի հատ գաղափար էլի։ Մեկ խոսքով ժողովուրդ, քիչ հետո մենք տեսնենք նաև թե Ռուկա Այլենդից ինչ ուղի հեռանան մեր ընկերները, մենք էլ երևի թե հետները։ Ու իհարկե մենք էլ քիչ մարդկանց չսպանեցինք այս խաղի շրջանակներում, այն նավն էր, որը նորմենք վերակորձարկեցինք, ու այդ նավով մենք մեր ընկերները կղզին լքեցինք։ Նավ այս դրվագի հետ ևս հետաքրքիր բան կա, օրինակ մենք տեսանք, որ այդ նավը քարանձավի մեջ էր ու շուտ բոլորը փակ էր իրականում, բայց թե ինչով այդ նավը կարողացավ դուրս գալ, այդ իրականում հարցական է։ Ու հարցականային իմաստը, որ երևի թե մշակողները այդքան տեղը մի փոքրում չեն վերջնական ինչ որ տեսքի բերել համապատասխան իրավիճակը։ Դե ինչ ժողովուրդ ջան, այսքան է, մենք ավարտեցինք Far Cry 3-ը, առջևում ես կփորձեմ շատ շուտ նկարել նաև Far Cry 3-ի սպինով հանդիսացող Blood Dragon-ը, հաջորդ խաղը Far Cry շարքից լինելու է Blood Dragon-ը, չենք մոռանա նաև Անոն Հայեր, տեսեք ինչ ալոց, Հայկ Ջեյմս Թուտիկյան, չենք մոռանա նաև Անոն խաղալ վերջացնելը, երևի թե շատ շուտ այդ խաղն էլ կվերջացնենք, ու ալիքում այլ խաղեր են լինելու, մենակ չենք կենտրոնանա իհարկե Far Cry-ի վրա, բայց Far Cry-ը կոնկրետ իմ համար անկախ իր
շուտ էլաց ու շելաց հանգամանքից, իմ ալիքում ես նախատեսել եմ, որ պետք է բոլոր մասերը լինեն։ Հրաժեշտ եմ տալիս ձեզ, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ խաղերի շրջանակներում։